Բարև ձեզ, եթերում դիսկուրսն է, որն իրականացվում է բաց հասարակության հիմնադրամներ Հայաստանի ֆինանսական աջակցությամբ։ Հայաստանի տնտեսակաղաքական օրակարգի առաջնային խնդիրներից մեկն այս շրջանում 2012 թվականի բյուջեի նախագիծն է եւ դրանից ներկայացված հարկային փոփոխությունների փաթեթը, որով կառավարությունը փորձում է կամ ակնկալում է ապահովել այն 101 միլիարդ դրամի մուտքը, որը նախատեսված է որպես եկամտային մասի աճ։ Ընդ որում, աճի այդ ծավալը աննախադեպ է Հայաստանի համար։ Այս մասին, այս թեմայի մասին խոսելու համար մենք հրավիրել ենք տնտեսագետներ, ազգային ժողովի պատգամավոր ՀԵԴ խմբակցության անդամ պարոն Արծվիկ Մինասյանին եւ կենտրոնական բանկի 1994-98 թվականների նախագահ պարոն Բագրատ Ասատրյանին։ Որոշ չափով աճ կա, որոշ չափով, բայց ընդհանուր խավը եթե վերցնենք, հասանելի չի ընդհանուր խավի համար։ Երևի արվում հնարավոր, չեմ կարող ասել շատ լավ, բայց դժգոհելու համար բոլորս պետք է աշխատենք, որ չդժգոհենք։ Եթե որևէ մեկս մեր գործում թերանում ենք, ուրեմն մենք ենք մղավոր։ Ամբողջ կյանքում ինչ որ կրվել եմ կամ ինչ որ արել եմ կամ պայքարել եմ, ես տեսել եմ մի բան, կա մարդ, եթե կա մարդ, ուրեմն կա անձ։ Եթե կա անձ, ուրեմն այդ անձը ինքը առաջերտին իր անձն է, գնահատում, հետո նոր մնացած մյուսը։ Շատ ահավոր վիճակ է, որ ասում է ամոթու սկսվելով, ողքինս լավ ապրում, ամաչում եմ, որ ասեմ, գիտես ինչ ես վատ եմ ապրում։ Ես չեմ հասկանում, այդ պետությունը սպառողական զամբյուղը ո՞նց է հաշվել։ Այս սովետի ժամանակից ինչ ունեինք, կուտակած վաճառում ենք ապրում Ծիրանով։ Սպասկերենն են վաճառել, կահույք են վաճառել, գորգերն են վաճառել, կամաց-կամաց պանիրը բացառվում է, որ կարողանանք առնել, հաց առնում է, հացի փոխելի, ու կողքինը թարում տեսակ մեքենաներով պտտվի, դու պաների փող անգամ չունենաս, թող աշխատանք ստեղծենք, գնամ աշխատել, ես սիրով կաշխատեմ։ Պարոն Մինասյան, 2012 թվականի բյուջեի նախագիծը, երբ փորձում ենք դիտարկել ցուցանիշներով եւ դրանց տակ եղած հնարավոր գործընթացներով, արդյոք դա իսկապես նորմալ ընթացիկ բյուջե է, ինչպես ասենք ամեն տարվա բյուջեներն են, թե դրա տակ կա ակնհայտ նախընտրական միտումներ, որով իշխանությունը փորձում է պատրաստվել 2012 թվականի խորհրդարանի ընտրությանը։ Ինչպես ընդունված է ֆինանսական տնտեսագետների աշխարհում, յուրաքանչյուր բյուջե դա վարվող սոցիալ-տնտեսական քաղաքականության առաջնահերթին պատկերն է, հայելին է։ Եվ որքանով է վարվող քաղաքականությունը նպատակային, այնքանով էլ տվյալ կամ հաջորդ տարվա բյուջեն արտացոլում է այդ քաղաքականության, այսպես ասեմ, ֆինանսական հոսքերը։ Այդ տեսակետից այս բյուջեն գրեթե ոչինչով չի տարբերվում նախորդ տարվա բյուջեից, չհաշված, դուք արդեն նշեցիք 101 միլիարդի եկամտային հատվածը եւ ի համեմատություն դրա ընդամենը 41 միլիարդի կարգի ծախսերի ավելացումն է ծավալային տեսակետից, իսկ արդեն եթե վերլուծենք տոկոսային առումով, ապա այս բյուջեն շարունակում է դեռևս հետ ընթաց մնալ նախաճգնաժամային ժամանակահատվածի նկատմամբ եւ 2012 թվականի բյուջեն իր սոցիալ-տնտեսական ազդեցության տեսակետից հայ հասարակությանը որևէ առաջընթաց, իրական առաջընթաց չի նախատեսում, չի ակնկալում։ Թվում է, որ սա պետք է հակադրության մեջ մտներ այն մոտեցման հետ, որ իշխանությունները պատրաստվում են ընտրությունների եւ հետեւաբար պետք է փորձեին որոշ պոպուլիստական մոտեցումներ ամրագրել։ Օրինակ, այդ 101 միլիարդը դա պոպուլիստական մոտեցում չէ՞ կարող։ Ոչ, պոպուլիստական չէ սա, ավելին, սա կարծում եմ նույնիսկ դեռևս թերագնահատված է, ինչու՞, որովհետեւ նախ 101 միլիարդի մեջ, եթե մենք նույն կառավարության մոտեցումներն ենք փորձում վերլուծել, ինչի վրա է հիմնված այս 101 միլիարդի հավաքագրումը, ապա սրա գերազանց մասը նախատեսվում է տեսականորեն տնտեսական աճի եւ գնաճի վրա, իսկ սա ոչ միայն հատկապես գնաճի մասով հնարավոր է, որովհետեւ չի վարվում արդյունավետ գնաճեի զսպման քաղաքականություն եւ ցանկացած բարձրացում գների մակարդակի ներելու է ֆորմալ առումով բյուջեի կատարմանը եւ շատ փոքր մասն է, որ ըստ էության դրված է վարչարարության կատարելագործման վրա։ Բայց մյուս կողմից չմոռանանք, որ ցավոք մեր կառավարությունը միշտ հայտարարում է նպատակներ, իշխանությունները հայտարարում են նպատակներ, բայց դրան չի հետևում այնպիսի արդյունավետ գործադրում, որ
օրենքի գերիշխանության ներքո այդ գործողությունները կատարվեն, միշտ անպայման բեռը ընկնում է հասարակության այն զանգվածների վրա, ովքեր իսկապես գտնվում են, օրինակ, թափանցիկ դաշտում, պարզ դաշտում, կատարում են օրենքով նախատեսված իրենց պարտավորությունները և փոխարենը ստվերը կրճատելու, միշտ գրեթե այս հատկապես ներկա կառավարությունը միշտ փորձում է այդ բացը լրացնել, ստվերը կրճատում է, փորձում է այդ դրա ռեսուրսը բերել տեսակետից, տեղափոխել օրինական դաշտի վրա, հիմնական բեռը։ Այդ տեսակետից 2012 թվականի բյուջեի նախագծով առաջարկված 101 միլիարդ դրամը դեռևս հեռու է այն պոտենցիալից, որ ամրագրված է մեր տնտեսական կառուցվածքի մեջ, նույնիսկ համաշխարհային բանկն է դրա մասին խոսում, արձանագրելով, որ նույնիսկ ներկա գործող օրենսդրության պայմաններում, իհարկե հանքարդյունաբերության ոլորտում որոշակի հարկման համակարգը փոխելու և նաև առանձին հարկատեսակների մասով ենթակցիզային հարկերի դրույքաչափերի ավելացման միջոցով հնարավոր է հասնել համախառ ներքին արդյունքի 5-8%-ի, թվային արտահայտությամբ դա կազմում է շուրջ 240 միլիարդ դրամ։ Եվ հետևաբար այդ տեսակետից որևէ համարձակ քայլ չի որակի սա, եթե իսկապես գործադրման տեսակետից կառավարությունը արդյունավետ աշխատեր։ Պարոն Ասատրյան, ինչ եք կարծում, կաշխատի գործադրման տեսակետից կառավարությունն արդյունավետ, և արդյոք դա մեծ բեր չի Հայաստանի տնտեսության վրա, տնտեսական իրողություններից ելնելով, ինչպես նշեց պարոն Մինասյան, այդ հարկային վարչարարության առանձնացումը։ Երկու կողմ կա, նախ թե ինչ խնդիր է դրվում, հա, արդյոք այս խնդիրը անլուծելի է, իսկապես մի մեծ խնդիր չի դրվում, իհարկե այսպես ես մի քիչ ավելի պոզիտիվ էլեմենտ կդնեի, համեմատ նախորդ տարիների ինչ-որ առաջընթաց կա այս տարվա բյուջեն, ինչ-որ խնդիրներ դնում է։ Եվ որն է մասնավորապես հենց հիշատակված այդ լեռնարդյունաբերության խնդիրը։ Տեսեք, Հայաստանը ունի ինչ-որ բաներ, բնական հարստություններ, այս պահին անխնա թալանվում է, որից ստանում է ոչ հասարակությունը, ոչ պետությունը, ոչ բյուջեն, բնություն և այլ, բոլոր իմաստներով չէ, քայքայվում է, բացական է, անգամ բանը, պաշտոնական բաներն են դրա մասին սկսել խոսել, հեռուստահաղորդում են տեսել, ստանում են անհատերը, մի 5 հոգի են հարստանում, խնդրեմ, այս տարի ինչ-որ հարց դրեցին, ընդեղ ինչ-որ հարկման մեխանիզմ, որը բարար չի, խնդիր չի, ես ունեմ համաձայն և այլ և այլ, կամ մյուս ոլորտներում ինչ-որ հարցեր դրել են, նու ես գոնե համեմատում եմ 11 թվականի բյուջեի ծրագրի և արդեն փաստ է դառնում, համեմատ 11 թվականի ծրագրերի կառավարությունը ինչ-որ մի բան փորձել է արել, բայց հիմա գանք բացին, արդյոք բարար են այս լուծումները կամ այս առաջարկությունները, այն խնդիրները լուծելու, որոնք մեր երկրի առաջ կանգնած են, այստեղ միանշանակ ոչ, ես միշտ հարց տալիս եմ հետևյալ կերպ, այդ արդյոք Հայաստանի Հանրապետության քաղաքացին իրեն ավելի լավ է զգալու գալիք տարի, ոչ, միանշանակ, որովհետև բյուջեով, նույն է ծախսային ծրագրով, որևէ լուծում չի տրվում, ասում են այո, այո, 40 միլիարդ ներդրում, բայց պաբանությունը այստեղ բերեք շատ բան չանենք, ընդհանուր բյուջեն ծախսային մասը նախատեսում է շուրջ 40 միլիարդ ավելացում, գնաճը 4 պլուս մինուս հա այդ տոկոս, այսինքն 40 միլիարդ ինքը գնաճն է տանելու, այսինքն ընդհանրապես ծախսերի մակարդակի ավելացում չի նախատեսվում, անգամ հակառակը նվազեցում է նախատեսվում, առավել ևս եթե խոսում ենք սոցիալական խնդիրների մասին, այո, սոցիալական հոդվածներով աճի տեմպը ավելի բարձր է, բարձր է քան միջին, ասենք բյուջեի եկամուտների ծախսերի աճի տեմպը, ես ընդունում եմ, բայց այստեղ էլ եկեք նայենք սոցիալական, անվանում ենք հենց սոցիալական տիպի ծախսերը, թե ասենք օրինակ բնակչի հնարավորությունը սոցիալական ծախսը թե չէ, ես կարծում եմ ավելի քան սոցիալական է, այստեղ նախատեսվում է կրկնապատիկից ավելի մեծ նվազեցում և այլ և այլ, կրկին բերեք ընդհանուր խնդիրների մասին կարծում եմ խոսել, որովհետև տեսեք բյուջեն դա նախ և առաջ քաղաքականություն է, դա իշխանության հայտարարությունն է, թե ինչ է ուզում առաջիկայում անել, մեր իշխանությունները հերթական անգամ ասում են, որ մենք ոչինչ չենք ուզում անել, մենք շարունակում ենք այն ճանապարհով աշխատել, որոնց հիմքը դրվել է դեռ 90-ական թվականներին, տեսեք ես բյուջեն իր գաղափարախոսությամբ 90-ական թվականների լուծումների հիմա վրա կառուցված բյուջե է, բայց ես ուզում եմ հիշեցնել, որ ժամանակները փոխվել են, այսօր նոր մոտեցումներ են պետք, մենք որակական տեղաշարժերի խնդրի առաջ ենք կանգնած, սա ցույց տվեցին իրողությունները, ճգնաժամը ցույց տվեց, ճգնաժամը, ինչի՞ մենք այդպեսի շատ կորուստներ ունեցանք, որովհետև մենք չունենք տնտեսություն, շատ խոցելի է մեր տնտեսությունը, և այստեղ իհարկե իրադերը ունի նաև բանը,
fiscal քաղաքականությունը, հարկաբյուջետային քաղաքականությունը։ Այսօր բյուջեն կներեք վերջին նախադասությունը, մի խնդիր է լուծում, եղած տեղից մի քիչ ավելի շատ փող հավաքելու։ Բայց չէ, բյուջեն այլ խնդիրներ, զարգացման խնդիր պետք է դրվի, դրվում է միանշանակ ոչ։ Պարոն Մինասյան, օրինակ չեք կարծում, որ կառավարությունը ստիպված է լինելու այդ 101 միլիարդը արդեն հավաքել իսկապես այդ գերշահույթ ունեցողներից, մեծ կարողություններ ունեցողներից, որովհետև հատկապես նախընտրական տարում փոքրու միջին բիզնեսի վրա վարչարարության ծանրություն դնելը կարող է իսկապես ռիսկային լինել կառավարության համար, եւ գոնե այս իրավիճակից ելնելով արդեն ստիպված են լինելու, այսպես ասած, մի քիչ էլ իրանցից հավաքել։ Տեսականորեն այդպես է, սակայն պրակտիկայում ինձ չի թվում, որ կառավարությունը, որը որ հայտարարում է նպատակներ, տեսականորեն հիմնավորում է իր մտածումները, սակայն գործնականում, երբ սկսում եք իրարել, անպայման ձախողումները եւ խեղաթյուրումները չափազանց շատ են։ Եվ 101 միլիարդի մասով թեև կարող է արդարացի լինել, որ սա պետք է հիմնական բեռը գնա խոշորի վրա տեսական մակարդակում, պրակտիկայում կարող է նաեւ այն օգտագործել որպես քաղաքական գործիք։ Նույն բոլորս էլ հայտնի է, որ հատկապես հարկային մաքսային համակարգը շատ է օգտագործում քաղաքականության թելադրման տեսակետից, ոչ թե տնտեսական սոցիալական ուղղվածության, այլ հենց բուն քաղաքական իշխանության ձեռքբերման կամ պահպանման կամ նվաճման առումով։ Եվ ես իսկապես վախենում եմ, որ այս անգամ էլ դա այդպես չօգտագործվի, այն որ ստվերը հավաքեն անցանկալի ոչ լոյալ խոշոր գործարանից։ Այդ դեպքում դու մի կողմից չես կարող ասել, որ չէ, այդպես չի, խոշոր գործարարը, այո, ստվերում է գտնվում եւ նրանց պետք է հարկել, բայց հավասար վերաբերմունքը եւ օրենքի ամբողջական գործադրումը բոլորի նկատմամբ հավասարության սկզբունքով այստեղ խաթարումներ կլինեն։ Եվ այստեղ շատ նուրբ գործիք կարող է օգտագործվել, որը մի կողմից կզրկի քեզ քննադատելու հնարավորությունից, մյուս կողմից էլ լրացուցիչ շահարկման տեղի կարող է տալ։ Դրա համար կառավարության թիվ 1 խնդիրը պետք է լինի, կարծում եմ, այս նպատակը դնելուց հետո գործադրել այնպիսի մեխանիզմներ, որ այո, փոքր ու միջին բիզնեսին հնարավորինս թողել ազատ, խոշոր բիզնես նկատմամբ հավասար վերաբերմունք կիրառել, որքանով կհաջողվի ներկա կառավարությանը։ Նախընթաց ժամանակատվածը ինձ թույլ է տալիս եզրակացնելու, որ կառավարությունը այս նպատակին չի կարող հասնել։ Ես վերլուծում եմ 2008-12 թվականների կամ 11 թվականների կառավարության հայտարարած քաղաքականությունը եւ նրա գործադրած ջանքեր այդ ուղղությամբ հսկայական լայնածավալ է շեղումները։ Նայեք, այն բոլոր գերակայությունները, որ կառավարությունը հայտարարել էր, իշխանությունը հայտարարել է, որևէ գերակայություն ոչ միայն չի պահպանվել, այլ ամեն տարի խեղաթյուրվել է դա։ Մի կողմից սա, մյուս կողմից կառավարությունը նույնիսկ իր հայտարարած ուղղություններով, սոցիալ-տնտեսական ցուցանիշներով մոդել չի գալիս այն, ինչ որ հայտարարել է։ Սա խոսում է թեև նպատակների ձևակերպման հստակության հետ միասին գործադրման ակնհայտ անհամապատասխանության մասին։ Դա ինչից է գալիս, այսինքն կարողություն չկա գործադրել հրճակված նպատակները, թե պարզապես կամք չկա դրանք։ Անհամապատասխանություն, ոչ մի կերպ պատասխան չեն տալիս իշխանավորները։ Օրինակներ բերեցինք, նախորդ հանդիպման ժամանակ նշվեց, նախընտրական ծրագրով հայտարարվել էր, որ 12 թվականին SSS ցուցանիշները պետք է ապահովեն։ Հիմա նույն կառավարությունը, նույն քաղաքական դեմքով, կեցվածքով գալիս է, այսպես գովերչելով, որ մենք հա մեծ լուծումներ ենք ուսում բանանել, մենք սոցիալական խնդիր ենք լուծում, եւ թվաբանությունը նայում է միջին ցուցանիշներով 25% ավելի փոքր ծրագրեր։ Հնայի աճը 25%-ով ցածր, բյուջեի ծախսերի մակարդակը 25 մոտավորապես, կենսաթոշակների մակարդակը 25% ավելի ցածր մակարդակով, եւ կրկին սա ներկայացնում են իբրև սոցիալական մեծ նվաճում։ Միջակ կարծում եմ պարզ է, անպատասխանատու, անպատասխանատվություն, որը քաղաքական դաշտում իշխող նորմ է այսօր, ցավոք դառը։ Տեսեք, ինքնա վերարտադրության խնդիրներն են լուծում, որևէ կերպ պատասխանատու չեն, որովհետեւ ընտրված չեն նախ եւ առաջ։ Ես պնդում եմ, որ այսօրվա իմ գործընկերը, այսպես վատ վիճակի մեջ եմ դնում, բայց բանը, խոսքը մեծամասնության մասն է, խոսքը այն անհատների մասին չէ, վստահ եմ, երի անհատներ կան, որոնք եւ այլ ձգտումներ ունեն։ Ազգային ժողովի մեծամասնությունը նախ ապօրինի է,
գործարարները լցվել են, օրենքի խախտումով են գալի։ Նկներեք, դա իհարկե քաղաքական մարմին չպետք է համարես, որովհետև նա այդ բովանդակությունից զրկված է։ Երկրորդը զուտ լուծումների իմաստով, նրանք ոչ մի բան չունեն անելու, բացի իրենց անձնական խնդիրները լուծելու։ Խոսքը մեծ ամաստության կրկի մասին։ Ինչ անի իշխանությունը, ինքը ինչ պետք է անի, այս անպատասխանատու դիրքորոշումը պետք է շահունակի ցույց տալ։ Ներերություն մի նախարարություն էլ ավելացնում։ Տեսեք, որ երկիրը ունի պրոբլեմներ, գիտեն կարծես բոլորը, չէ՞։ Բայց ամեն անգամ, որ նայում են ոնց են այս պաշտոնյաները, նախարները, նույն ատոմները, իշխող կուսակցության ներկայացուցիչները, կարիս են հպարտ, հպարտ, սենց, ոնց որ սող խնդիրներ լուծել են, ասենք մի երկու մարդ կա, ասենք ընդդիմադիր դաշտից կամ անհատներ, որոնք խանգարում են ուղղակի։ Բերեք ես քննարկումների ժամանակ առաջարկ արեք, թող յուրաքանչյուր պաշտոնյա, իշխող կուսակցության ներկայացուցիչ եւ նախարար, թող 5 հատ, 3 հատ պրոբլեմ մատնանշի, որը երկրի առջև կա, եւ դրանից հետո ասենք շարունակեն քննարկումները։ Եվ ուզում պարոն Ասատրյան միտքը շարունակեմ կառավարման որակի եւ անպատասխանատվության մասին։ Իսկապես բավական լուրջ խոչընդոտ է սա, եւ կարծում եմ գիտակցական մակարդակում իշխանությունը խորապես դեռևս չին կալել սրաբացական հետևանքները։ Ինչու եմ այս տեսակետին հանգում։ Տեսեք, թվում է, որ պոպուլիզմ ասվածը պետք է բնորոշ լինի ինդիմությանը, չէ՞։ Այսինքն մի հայտարարություն, որը ժողովրդի մեծ մասին գրավիչ է, բայց տվյալ պայմաններում իրատեսական չէ։ Բայց ցավոք ներկայումս Հայաստանում ուղիղ հակառակ պատկերն է ձևավորվել։ Իշխանությունը դարձել է պոպուլիստ, ընդդիմությունը ավելի ռեալիստ։ Սա հետաքրքիր իրավիճակ է, որովհետև տվերային իշխանափոխության ինչ որ բան է տեղի ունեցել Երևանում։ Չէ, շատ հետաքրքիր բան է։ Պարոն Ասատրյանը նշեց, իսկապես երբ որ մենք համեմատում ենք իշխանության տրված խոստումները եւ փաստացի արդյունքները, այս դեպքում երբ որ ընդդիմությունը ասում է, լինի խորհրդարանական, թե արտախորհրդարանական, եւ ամենևին կարեւոր չէ այս կամ այն կուսակցության պատկանելիությունը, հա, կամ քաղաքական միավորի պատկանելիությունը, երբ ասում է, որ ախրես նպատակը, որ դրված է, սրան հասնելու մեխանիզմ կա, միանգամից իշխանությունը սկսում է ընդդիմությանը մեղադրել պոպուլիստական մոտեցումների մեջ, ինչպես օրինակ եղավ նույն բյուջեի քննարկումների ժամանակ մեր նվազագույն աշխատավարձի առաջարկի մասին։ Մենք ասում ենք, լավ, եթե այսօր դուք տեսնում եք, որ հնարավոր չի միջին աշխատավարձի 50%-ի չափով քաղաքականություն որդեգրել, բերեք թեկուզ փուլային ձևով, դուք որպես իշխանություն ասեք, երբ եք պատրաստ, երբ կարող եք, մենք էլ մեր հնարավորությունները միավորենք ձեր հետ միասին, ցույց տանք, որ այսինչ ժամանակահատվածում հնարավոր է սա որպես քաղաքականություն որդեգրել, որովհետև միջին աշխատավարձի նկատմամբ նվազագույն աշխատավարձի կապը ոչ մենակ միջազգային փորձառություն ունեցող, այլ առաջին ու գլխավոր խնդիր լուծող հարց է։ Սա բերում է եկամուտների այնպիսի վերաբաշխման, որի արդյունքում ցածր եկամուտների եւ բարձր եկամուտների միջև նման անդունդ չկա, չի կարող լինել, որովհետեւ երբ որ եկամուտները, բարձր եկամուտ ունեցողները գերազանցում են ցածր եկամուտ ունեցողներին 10, 20, 30, 40, իսկ մեր մոտ ավելի անգամներ, սա նշանակում է աշխատության վերջնական դեգրադացում։ Բայց օրինակ դրա համար էլ հիմա փորձում են շքեղության հարկը կիրառել, որպեսզի այդ մեծ եկամուտ ունեցողները հասարակությանը ավելի շատ տան, քան տալիս էին իրենց։ Այսինքն հիշեցնել, որ շքեղության հարկի մասին խոսել են գրեթե բոլորը, այդ թվում նաև դաշնակցությունը, երբ շատ տարիներ առաջ այս թեման արծարծվում էր, բայց գիտեք, իհարկե շատ լավ է, որ փորձանում է իշխանությունը, ես դրական եմ դա համարում, բայց գաղապարը, որպեսզի չխեղաթյուրվի, հարկավոր է, որպեսզի նախ քաղաքականություն որտեգրվի, կոնցեպցիան որտեգրվի, հայեցակարգը որտեգրվի, որովհետև եթե մենք վերցնում ենք միայն մեքենաների այդ հատվածը եւ ասում ենք, այ այս մեքենաները այն ներմուծման համար եւ այլն, սա մի քիչ կարող է խեղաթյուրել են գաղապարը, որ շքեղությունը ոչ մենակ եւ ոչ առաջին հերթին այդ մեքենաների մեջ է, որքան հասարակության մեջ այդ մարդու պահվածքի, ունեցվածքի, ամբողջական կարողությունների գնահատման եւ դրանից պետությանը մասնաբաժին հանելու քաղաքականության մեջ է։ Ինչը ցավոք ներկա կառավարությունը դեռևս կարծում խորությամբ, ամբողջությամբ դեռևս չի ընկալել, նա այսօր ֆիսկալ նպատակ է հետապնդել,
այս մոտեցումով ընդամենը որոշակի լուծում չի։ Ես հայտարարում եմ, որ այդ շքեղության հարկով մենք 0 մուտք ենք ունենալու բյուջե։ Գալիք տարի այդ 30 միլիոն է, չէ՞ շեմը։ Պարզվի, որ մեր հարուստները շատ համեստ են։ Այո, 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 29 միլիոն դրամ արժեքանոց մեքենաներ կլեն։ Ես ընդհատեցի, բայց շարունակեմ մեկնարկել։ Տեսեք, այս խնդրի մասին իսկապես խոսել են բոլորը։ Եվ հետաքրքիր է, որ սոցիալիստը, չէ՞, լիբերալ, հակը լիբերալ ուժը, բայց նմանատիպ լուծումների մասին, չէ, քանի տարի արդեն բան հրապարակում դրված է պրոգրեսիվ հարման շկալայի մասին խնդիրը, շեկեղության հարկի մասին խնդիրը, բայց կրկին ոչ թե խեղաթյուրելու ճանապարհով։ Շեկեղություն դա շատ որոշակի նորմ է այսօր մեր հասարակության համար։ Մեր հասարակության մեջ այսօր շեկեղության արտացոլում, թերևս առաջնային արտացոլումը, դա առանձնատներ։ Այսինքն բերեք գույքահարկի վրա, գույքահարկի տեսքով է շինթեղության հարկը, այսպես իրագործենք, այլուալ եղանակներով։ Մամուլում փոքր հրապարակման փանդես էր եկել կառավարության աշխատակազմի ղեկավարը եւ բերել էր վիճակագրական տվյալներ, ըստ որոնց 2011 թվականի առաջին 9 ամիսներին, օրինակ, բանկերը մոտ 700 միլիոն դոլարով ավելի շատ վարկ էին տվել բիզնեսին, քան նախորդ տարի, կամ էլեկտրաէներգիայի սպառումը 18%-ով էր ավելացել, արտադրության վարկավորումը 25%-ով։ Այսինքն կառավարությունը ներկայացնում է ցուցանիշներ, որոնց դեմ ինչ կարող ես ասել, պարոն Ասատրյան, պարոն Մինասյան։ Նախ եւ առաջ կառավարությունը պետք է մտահոգված լինի այն խնդիրներով, որոնք կան, եւ ոչ թե ասենք իհարկե ինչ որ տեղաշարժեր կան, միանշանակ մենք չենք ասում ամեն ինչ կանդվում է, գլորվում է, խոսքը բացական եւ դրական, ընդհանրապես որևէ տնտեսական երևույթ որ վերցնես, ամենաբացականը վերցնես, մեջ անպայման դրական տարեր կան, այսեղ սա մի կողմն ենք։ Երկրորդը բերեք իրողությունների մասին խոսենք, էլեկտրոէներգիայի սպառումը ավելացելը, կներեք, ես նույն ցուցանիշները նայեմ, էլեկտրոէներգիայի արտադրության մոտ ավելի քան 10%-անոց անկում, սա ինչ է նշանակում, ընդ որում այն պարագայում, երբ որ մենք արդյունաբերության մեջ, ես արդեն երրորդ երամսյակը ամփոփել, 9 ամիսը, շուրջ 15% արդյունաբերության աճ, 15% էլեկտրոէներգիայի արտադրության անկում, սա ինչ է նշանակում, կներեք, արդյոք սա չի նշանակում, որ այս աճը, այսպես ну փուչիկ ասեմ, ինչ ասեմ, ոչ արտադրության իրական ծավալների ավելացման, այսինքն գնաճի պայմաններում է դա, գնաճ գումարած միջազգային գների աճ, բոլորս էլ հասկանում ենք, բայց հո անկումը իրական է, եկներեք կառավարության աշխատակազմի ղեկավարին ասել, թող մի հատ էլ այս խնդրի մասին խոսի, շինարարության մեջ անկումը 25%, սա լուրջ է, թե այսպես ասում էին, այո, փուչիկա, ես էլ եմ համաձայն փուչիկա, բայց որ մենք փուչիկա, որովհետև մենք շինարարություն չունենք, չեղածով ենք մենք տնտեսական աճը ցույց տալի, ես էս իմաստով եմ հասկացել, որովհետև նույն ասենք, քիչ առաջ էլ խոսում էինք, բնակ շինարարության մասին, ընդհանրապես մենք շինարարություն չունենք, այն լավագույն տարիներին տարեկան մեր Հայաստանում կառուցում էր 2000 հատ տուն, առանձնատուն, ընդամենը 2000 հատ, մեր բնակֆոնդը մոտավորապես 800,000 է, պարզ մեր արտադրության համար գոնե 50 տարին մեկ պետք է նորոգվի, տարեկան ինչքան պետք է արտադրվի, մենք շատ հեռու ենք իրական ծավալներից, եւ այս պարագայում իշխանությունները գնում են, ասում են, հա, գնում ենք դրական բաներ, եկներեք այստեղ ցավոք դրական չկա։ Ավելացնեմ նաեւ հետեւյալը, որ եթե մենք խոսում ենք օրինակ բանկերի դերակատարության մասին, ընդհանրապես ֆինանսական սեկտորի դերակատարության մասին տնտեսության մեջ, նախ պետք է դուրս գանք տնտեսության շահութաբերության մոտեցումներից, ակնհայտ է, որ այսօրվա տոկոսադրույքների քաղաքականությունը հակադրվում է Հայաստանի առաջանցիկ զարգացման ցանկության հետ, բարձր են տոկոսադրույքները, շատ բարձր են, եւ հաշվի առնելով համակարգը կայուն ամուր, եւ հաշվի առնելով Հայաստանի սահմանափակվածությունը, թե արտաքին աշխարհից, թե իր ռեսուրսների արդյունավետ օգտագործման տեսակետից, մենք այստեղ իրավունք չունենք հապաղելու եւ տոկոսադրույքների չեսման քաղաքականություն իրականացնելու, սա միգուցե թվա համալիր միջոցառումների ամբողջություն, բայց մի քանի արդեն փաստերի հայտ են եկել, եւ հիմա մասնավորապես մենք, մեր տնտեսագիտական թիմը ուսումնասիրություն է կատարում, այն ամենայնիվ, տեսեք, Հայաստանում միջին ավանդային տոկոսադրույքը հայտարարվում է 9.5%-ի կարգի, եւ միջին բանկային վարկերը 17-25%-ի կարգի, սպրեդը այս
տարբերությունը, թվում է, թե կառավարությունը, որ տարիներ առաջ հայտարել է, մոտենում է, բայց ինչ է կատարվում, ավանների տոկոսադրույքների բարձրացումը և դրան համապատասխան վարկերի չիջեցումը, նշանակում է, որ մենք գտնվում ենք մի իրավիճակում, որ տնտեսությունը չի կարողանում կլանել այդքան մեծ տոկոսադրույքներով գումարները, միգուցե Ստեփան Ասատրյանը համակարծիք չլինի մեր, բայց ես մի երկու բան կա, ես պետք է ասեմ անպայման, մեր նախնական դիտարկումները ցույց են տալիս, որ իրականում արհեստական է մեր մոտ բանկային սեկտորում այս տոկոսադրույքների պահպանումը մի քանի պատճառով. Առաջին պատճառը հետևյալն է, մեծ ոնց որ թե ռեսուրս կա, որ դրսից բերվում է Հայաստան, օրինակ 3.5-4% կարգի դրսից վարկեր են վերցնում, բերում են Հայաստան տարբեր անվանումներով, կազմակերպություններ կամ ֆիզիկական անձինք, և սրանք դնում են բանկային ոլորտում ավանդի տեսքով, որը բերում է ավանների տոկոսադրույքների բարձրացմանը, այլ կերպ ասած վաշխառություն դասական իմաստով, մարդիկ սրանով ազդում են, որպեսզի տոկոսադրույքները իջնի, մի կողմից սա, մյուս կողմից տեսեք պետությունը իդեմս կառավարության և կենտրոնական բանկի արտաքին գումարները վերցնում պարտքի տեսքով, որը չի անցնում 2%-ը, նույնիսկ պաշտոնական վիճակագրությունն է փաստում, որ միջին արտաքին պարտքի տեսակետից տոկոսադրույքը 2% է, որ Հայաստանը պետք է վճարի դրսին, բայց չգիտես ինչի այս գումարը Հայաստանի տնտեսությունը նորից 17%-ի ցածրով չի մտնում, իսկ սա նշանակում է, որ առանձին դեպքեր կամ որ 14%, 12.5% հիպոթեկային, բայց միջինում պաշտոնական վիճակագրությունը ասում է, որ 17-22% է միջին վարկային տոկոսադրույքը. Սա նշանակում է, որ վաշխառողական մոտեցումը մեր ֆինանսական սեկտորում չափազանց մեծ խոչընդոտ է հանդիսանում։ Եվ ովքեր են այդ մարդիկ, որոնք վաշխառողականները, երրորդ գործոնը պայմանավորված է պետական պարտատոմսերի իսկապես չափազանց բարձր եկամտաբերության առկայության։ Իհարկե կարող են առարկել, որ Հայաստանի տնտեսությունը բարձր ռիսկային է, եւ այլն, բայց սա արտարացում չէ։ Եթե սրա կողքին լիներ օրինակ վենչուրային հիմնադրամների խրախուսման ծրագիր, որը այո պատրաստ է նույնիսկ ռիսկային բիզնեսի վարկավորում իրականացնել և դրա համար կան անհրաժեշտ միջոցներ, ես կհասկանայի, որ կա մրցակցային դաշտ, բայց այսօր դա էլ չկա, միայն բանկային սեկտորի բանկեր, վարկային կազմակերպություններ, այս մենաշնորային իրավիճակը, երբ չկա նաև կապիտալի շուկան, արժեթղթերի շուկան, սա նշանակում է, որ մենք այստեղ ունենք նաև մոնոպոլիզացիա այս ծառայությունների ոլորտում։ Ընդդիմանամ, իհարկե բանկային համակարգը աճի տեմպերով արդեն որիոր տարին է գերազանցում է, և թե տնտեսության միջին, և այլը, բայց եկեք մի բան ընդունենք, որ մենք դեռ բանկային համակարգ չունենք, այսօր վարկեր հնա հարաբերակցապ Հայաստանը, այսպես աշխարհում ամենացածր վերջի տեղերից մեկն է, այդ այո աճի տեմպը բարձր է, բայց դա բարար չի, որ բանկերը լիարժեք տեղ ունենան հասարակության մեջ, տնտեսության մեջ կամ տնտեսության վրա լիարժեք ազդեցում ունենան։ Երկրորդը մարժային խնդիրը, դրա պատճառը պարոն Ասատրյան, դա չի արդյոք, որ այս բանկերը վաշխառողական ֆունկցիա են կատարում, ինչպես ասեց պարոն Մասյան, այսինքն բոլորովին այլ խնդիր են, սա մեղադրանք է, որը հիմնավորված չէ, որովհետև բանկերում շահութաբերությունը այսօր հայտնի է, վերջ տարիների ընթացքում միջին ցուցանիշը 10%-ից էլ կապիտալի ռոյեն, կապիտալի նկատմամբ շահութաբերությունը 10%-ից էլ ցածր է, ես ես հայտարարում եմ, որ տնտեսության առևտուր, մյուս ոլորտները վերցրեք, անհամեմատ ավելի բարձր շահութաբերություն ունենք։ Մարժայի, մեծ մարժայի խնդիրը պայմանավորված է այն համակարգային խնդիրներով, որ մեր երկրում կա։ Խնդրեմ, բերեք դատական իշխանությունը 1%-ով, դուք պայմանական, մի միավորով որակը լավացրեք, ես ես հայտարարում եմ, մարժան կկրճատվի։ Բերեք պարտավորությունների կատարման ամբողջական մի հատ համակարգ ձևորենք, օրինակ, չգիտեմ, այդ հարկադիր ծառայությունը, որակը բարելավեք, ես ձեզ հայտարարում եմ անմիջապես տոկոսները կլվացնեք։ Մարժայի մեջ այն ռիսկն է դրված, որը բանկերը վարկավորելիս կորուստների ռիսկն է դրված,
Խոսքը սրա մասին։ Բայց չէ, դեպքում ինչ կասեք այն վարկավորումների մասին, որոնք գնում են ոչ թե նման ռիսկեր չունեցողների մոտ, մենաշնոր ունեցողների մոտ, որոնց մոտ նույնպես տոկոսադրույքը բարձր է։ Չէ, սա մի վարկյան, եթե դեպքերի մասին խոսում, չէ, չէ, մենք խոսում ենք օրինակ, ընդհանուր առմամբ ասացիք, որ տնտեսությունը բարձր ռիսկային է, կապված է դատական իշխանության, սեփականության և ամենակարևոր խնդիրներ։ Դրանք բոլորը մենաշնորների խնդիրներ, կամ շուկայական տնտեսությունը, կամ դրանք բոլորը կան, բայց նույն մենաշնոր ունեցող սուբյեկտին վարկավորումը կատարվում է նույն ծավալով, ինչ որ այն փոքր կամ միջին բիզնեսին։ Միակ տարբերությունը հետևյալն է. Բանկը վստահ է, որ մենաշնորը հետ կտա, իհարկե առանձին թեմա է, բայց ես ես հայտարարում եմ, մենք ունենք երկու բանկային համակարգ։ Մեկը այն պաշտոնական բանկային համակարգն է, որ մենք գործ ունենք, որի մասին խոսում ենք, եւ մյուսը այս տվերային համակարգը, որի տերը հիմնականում հանդիսանում է այդ տնտեսյան մեջ մենաշնոր ունեցողները։ Ես ես հայտարարում եմ, խոշոր որևէ օլիգարխ բանկերի չի դիմում վարկ ստանալու համար, կամ համարը չի դիմում։ Նայեք մեծ խոշոր նախաձեռնությունները, օրինակ վերջին շրջանի մեծ, ամենամեծ նախաձեռնությունը, օրինակ շինարարության բնակարանում, հյուսային պողոտա։ Միլիարդավոր էստեղ ռեսուրսներ են, չէ՞ դրած։ Խնդրում եմ, տեսեք, քանի կոպեկ վարկ է գնացել բանից, բանկային համակարգից։ Դուք կտեսնեք, որ շատ չնչի։ Տոկոսային առումով 5% չի գերասած։ Եվալ, այդքան էլ համաձայն չէ, որովհետև այդ վիճակագրությունը դուք ես չեք տիրապետում ձեր ձեռքը։ Սա գնահատական է, իհարկե, նման վիճակ սուբյեկտային առումով ովքեր են վարկավորում, եւ չեմ ուզում թերագնահատել մեր բանկերի պատասխանատուների գործողությունը։ Ես հայտարարում եմ, որ բոլոր այն իշխող դիրք ունեցող անձնիկ իրենց սեփական ոչ պաշտոնական բանկերը ունեն։ Ես ես հայտարարում եմ։ Իրենք են իրենց խոսքերը ֆինանսավորում։ Սա է խոչընդոտումը հենց բանկային համակարգի զարգացումը։ Նու սա առանձին խնդրեմ է, առանձին խնդրեմ։ Չէ, առանձին չի, սա ամբողջական եւ շատ լուրջ խնդրեմ է։ Առանձին քննարկման, երևի ես հաղորդում եմ, առանձին քննարկման այդ ժամանակահատվածում առանձին քննարկման առարկա։ Քանի որ մեր ժամանակը սպառում է, ես կխնդրեմ պատասխանել մի վերջին հարցի։ Երբ նայում ենք թե բյուջեի նախագիծը, թե հարկային փոփոխությունների փաթեթը, եւ նաեւ միաժամանակ համաշխարհային տնտեսությունում տեղի ունեցող process-ները, երբ ավելի ու ավելի են առարկայանում ճգնաժամի այդ նախանշանները, այս ամեն ինչում կառավարության գործողություններում նկատվում է արդյոք այդ ճգնաժամի վտանգի զգացողությունը եւ կանխատեսումներ կամ կանխարգելիչ քայլեր տնտեսությունը դրանից գոնե այս անգամ զերծ պայելու համար։ Չի ստացվում տպավորություն, որ ճգնաժամ է մոտենում կամ շուրջը ճգնաժամ է, բայց տնտեսության վրա հարկային բեռն ավելի մեծանում է։ Կարևոր չէ արդեն խոշորների վրա է մեծանում, թե փոքր ու միջին բիզնեսի, միևնույն է տնտեսությունն այս դեպքում։ Ես եթե ըստիս 2012-ի բյուջեն, եթե այսպես անուններ են դնում, ես կասեի սպասողական բյուջե, բյուջե, որը ոչ մի մեծ խնդիր չի դնում եւ փորձում է հարմարվել այն իրողություններին, դեռ անորոշ իրողություններին, որոնց հետ հավանաբար բախվի մեր տնտեսությունը գալիք տարվա մեջ։ Այդ իրողությունների մեջ իմ առիս ըստիս հետևյալն են որոշիչ լինելու։ Նախ, համաշխարհային տնտեսության տեմպերի անկում, որը ուղղակի ազդելու է մեր տնտեսության վրա, էական ազդեցություն ունեցող Ռուսաստանի տնտեսության աճի տեմպերի վրա։ Երկրորդ գործոնը, որը սրանով պայմանավորված եւ չեզոք, տրանսֆերտների աճի տեմպի անկում։ Տեսեք, մենք այս տարի նախորդ տարվա այս վերջի ճգնաժամից հետո ունեցել ենք տարեկան 10-15% տրանսֆերտների աճ, որը ընդհանրում դա ունեցել ենք նաև երկարատև շրջանում 15-20%-ից ավել մինչև 2008 թվականը ներառյալ, գալիք տարի մենք ունենալու ենք տրանսֆերտների ըստիս տեմպի էական անկում, որի պարագայում մեր տնտեսական աճը, այն ծրագրավորված աճը, ըստ ոլորտների նաև աճը, ես կարծում եմ, բանա, հարցականների տակ է։ Այսինքն, կան խնդիրներ, որոնց լուծումները այս բյուջեով տրված չեն։ Այս տեսանկյունից խոցելիություն կա խնդիրները, եւ հենց բյուջե, հենց հարկային քաղաքականությամբ են պայմանավորված, կառուցվածքային խնդիրներ բազմաթիվ կան։ Ինձ օրինակ զայրացրեց ուղղակի, ես շշվում եմ, այդ կառավարությունը բյուջե ներկայացնում նախագիծ, մեկ էլ եկամուտների նախարարը ասում է, որ սա անիրագործելի է, սա անհետեթություն է, կներեք, պետական եկամուտների պատասխանատուն է ծառայության ղեկավարը, եւ քաղաքականության համար պատասխանատու, եւ ոչ թե փող հավաքելու։ Սրանով ուղղակի կառավարությունը, իշխանությունները ասում են, որ այսպես ամեն մեկ իր բուստան ունի, եւ պետական եկամուտների այդ ծառայության ղեկավարը պետք է փող հավաքող լինի։ Այս մեկը ես ինքնին կարծում եմ, սա էլ խոսելի է դարձնում կամ
վտանգում է անգամ այն ոչ բարար լուծումները, որոնք եւ 2012 թվականի ծրագրով ընդունված։ Ճիշտ ասած, իմ համար ավելի շատ գնահատելի է, երբ կառավարության թեկուզ տարբեր թևեր անկեղծ զրույց են տանում, որ իրենց համար քննարկում է դա որքանով է հնարավոր, որքանով չէ, այլ բան, որ այդ ընդհանուր քննարկման մեջ պետք է ներգրավեն բոլորը, համենայն դեպս բոլոր այն ուժերը, ովքեր որ պատկերացում ունեն եւ տեսնում են զարգացման հնարավորությունները։ Այստեղ մի քիչ հակառակ մոտեցում եմ, ես ուզում խրախուսեմ, որ ոչ, ինչքան բաց քննարկվի, այնքան ավելի լավ, որովհետեւ ի վերջո երբ որ ընդունվեց որոշում, այդ որոշումը պետք է կյանքի կոչել, ավելի լավ է սկզբնական շրջանում։ Սա պետություն չունենալու իշխանություն չունենալու, ասա դրա մի քիչ դա արդեն չափազանցնում ենք։ Բայց ես ուզում եմ անդրադառնալ հարցին կարծած ճգնաժամի հետ, այն որ այս ճգնաժամը միջազգային ազդակները, որ գալիս են, կապված են շատ ավելի համակարգային զարգացումների հետ, պարտքի ճգնաժամ անվանումն է կրել, բայց ստեյության խոսքը գնում է պետությունների կողմից անվճարունակության հայտանիշների իհայտ գալու առավել խորը արմատների մասն է խոսքը գնում։ Սա սրան Հայաստանի տնտեսությունը այս պահին պատրաստ չէ։ Մյուս կողմից կառավարությունը փորձում է այդ պատրաստվածությունը ներկայացնել շատ փող հավաքելու եւ քիչ ծախսեր կատարելու մեխանիզմի միջոցով։ Տեսեք, 101 միլիարդ ասեցինք հարկային մուտքերն են նախատեսվում, դրա դիմաց 41 ընդամենը ծախսերը։ Հավանաբար կառավարությունը մտածում է, որ այն 60 միլիարդը պետք է պահպանի, որպեսզի ճգնաժամի պայմաններում ներարկում իրականացնի սոցիալական ոլորտում, հավանաբար։ Բայց ես սա չեմ համարում արդյունավետ միջոց, ինչու, որովհետեւ նախ հարկերի 101 միլիարդը իսկապես, ինչպես գնահատեցին քիչ առաջ, չափազանց հեռու է մեր պոտենցիալի, իրական պոտենցիալի հնարավորությունից։ Եվ երկրորդ կարևոր բանը, տնտեսության մեջ ներարկումներ այսօր գրեթե չկան։ Մի սեկտորի մասին պարոն Ասատրյանը ասեց, շինարարություն, հատկապես բնակարանային եւ ենթակառուցվածքների շինարարության մասով, բայց կան բազմաթիվ նաեւ այլ ուղղություններ եւս, որոնք պետք է երկարաժամկետ կամ միջին ժամկետ առումով զարգացման համար հիմքեր ստեղծեն։ Այս ներարկումները չեն արվում։ Եվ հիշեցնեմ, որ Հայաստանի կառավարությունը 2008 թվականի վերջին թվականի սկզբին մոլեգնած ճգնաժամի պայմաններում կտրուկ մեծացեց արտաքին պարտքը, դրսից վերցրեց մեծ գումար։ Միայն 2009 թվականին անկումը կազմում էր 432 միլիարդ դրամ, պաշտոնական եմ ասում, բայց կառավարությունը գնաց 550 միլիարդ դրամի, ну արտարժույթ վերածած դրամով արտաքին պարտք վերցնելու տարբերակով, սակայն այս գումարը, այս մեծությունը չներարկվեց արդյունավետ տնտեսության մեջ։ Եթե ներարկված լիներ, մենք այսօր դինամիկ զարգացող իրավիճակ կունենայինք։ Եվ այդ տեսակետից պետական բյուջե 2012 նախագիծը չի պատասխանում այս հարցին։ Մենք իսկապես շատ լուրջ խնդիր ունենք այստեղ։ Դրա համար օրինակ մեր խմբակցությունը, դաշնակցությունը, կողմ լինելով հարկային փաթեթին, միաժամանակ դեմ է բյուջեի այս նախագծին, որովհետև բյուջեի նախագիծը ինքը չի պատասխանում մեր առջև ծառացած մարտահրավերներ, այդ թվում նաև հնարավոր կամ սպասվելիք ճգնաժամի հարվածները։ Շատ լավ, եւս մեկ անգամ շնորհակալություն եմ հայտնում մեր հրավերը ընդունելու համար։ Մեր հաղորդումը ավարտվեց, կհանդիպենք հաջորդ թողարկումներում։